Շնորհակալություն, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ։ Ստում են ընդդիմադիր մեր գործընկերները հերթական անգամ, նշելով, թե հանրային քննարկում չի իրականացվել, քաղաքացիների հետ հանդիպում չի իրականացվել, եւս մեկ անգամ ստում են նշելով, թե դրա մասին պաշտոնական հրապարակումներ չկան համայնքապետարանի կայքերում։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ Խոյ համայնքի համայնքապետարանի կայքի քննարկման մասին նյութը, ուզում եմ ցույց տալ Վաղարշապատի համայնքապետարանի կայքից քննարկման մասին նյութը եւ ուզում եմ ընդամենը պարզաբանել, ինչ է տեղի ունենում իրականում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտարարել է, որ վարչությունը ունի որոշում ընտրություններում հանդես գալ Արմավիրի գործող մարզպետ Արգիշտի Մեխակյանի թեկնածությամբ, ով ընդդիմադիր շրջանակը Խոյ եւ Վաղարշապատ համայնքների հասկանում է, որ պարոն Մեխակյանի հետ մրցելը իրենց խելքի բանը չի եւ դրա համար նրանք աղմկում են։ Այլ բացատրություն չկա։ Ընդդիմությունը սարսափում է ընտրությունների մտքից, ամեն հաջորդ անգամ ավելի է սարսափում ընտրությունների մտքից։ Մենք ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք ընտրությունները կազմակերպել հնարավորինս շուտ, նորմալ ժամկետում, երբ որ քաղաքական ուժերը ի վիճակի լինեն պատրաստվելու, բայց ընդդիմադիր շրջանակները ոչ միայն այս գլխից հայտարարում են, որ այդ ընտրությունները իրենց համար խնդիր են լինելու, ձախողված են լինելու, այլև եւս մեկ անգամ խուսափում են առերեսվել քաղաքացիների հետ։ Այս է ամբողջ ճշմարտությունը։ Ես ուզում եմ ասել, որ ընդդիմադիրները շատ լավ ողջունում էին, երբ որ իմացան ընտրություններ են անցկացվելու այդ համայնքներում, եւս ցայտնոտը սկսվեց այն ժամանակ, երբ որ քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ իրենց թեկնածուն, մեր թեկնածուն Արգիշտի Մեխակյանն է։ Այսքանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված բնակչության պետական ռեգիստրի մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ներքին